Կա արդյոք հիմա արցախցիների միջազգային իրավունք տերմինի տերմին որևէ օրակարգում։ Եթե խոսքը վերաբերում է ինքնորոշման իրավունքին արցախահայերի կոլեկտիվ առումով, սա կարծես թե ստվերված է և միջազգային իրավական հարցերից թերևս առավել հաճախ արձարծվող խնդիրը դա արցախցիների վերադարձն է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, սակայն հստակ դիրքորոշմամբ, որ նրանք գտնվելու են Ադրբեջանի տիրապետության ներքո, ադրբեջանական օրենքների ազդեցության ներքո, և պարզապես նաև անվտանգային երաշխիքների հարցն է քննարկվում, այլ պայմանականություններ, որի դեպքում այս վերադարձը իրական կլինի, սակայն մոտեցում, որ ինքնորոշման իրավունքը գոնե նվազագույն մակարդակով պետք է երաշխավորվի և նույն Լեռնային Ղարաբաղում ինքնավարության աստիճան ունեցող նոր միավոր պետք է ձևավորվի, կարծում եմ այս առումով բոլոր քննարկումները փակված են, հարցը կարծես թե սպառված է, և ես միջազգային գործընկերների, այդ թվում եվրոպական կառույցների կողմից այս հարցի արձարծում չեմ նկատում, նրանց համար կենսունակություն ունի վերադարձի հարցը, իսկ ինքնորոշման իրավունքը կարծես մեռելածին երևույթ է։ Իսկ արցախցիների գույքի իրավունք ասվածը։ Սրա առնչությամբ կարծես թե գործընթացներ կան, կան նաև դրանց խորացնելու հնարավորությունները, բայց նաև քննարկվում է առաջնահերթորեն քաղաքական լուծումը, որի միջոցով հնարավոր կլինի սեփականության իրավունքի պաշտպանությունը, իրավական միջոցները տեսականորեն կան, սակայն չեմ կարծում, որ դրանք արագ արդյունքներ կապահովեն, և վառ օրինակը դա դեռևս նախկինից Սարգսյանն դեմ Ադրբեջանի գործի հանգուցալուծումներ, որտեղ թեև արձանագրվել է իրավունքի խախտում, ուղղակիորեն ամրագրված է վերադարձի իրավունքը, սակայն առ այսօր եվրոպական կառույցների վերահսկողությամբ վերադարձը չի ապահովել, և գույքային իրավունքների փոխհատուցումը արված չէ։ Սիրանուշ, կբացատրեք նոր սահմանադրություն և սահմանադրական փոփոխություն այս սահմանը։ Այստեղ բնույթից է կախված, եթե փոփոխությունները ֆունդամենտալ բնույթ չեն կրում, նոր սահմանադրության ընդունումը նպատակահարմար չէ, սակայն եթե սահմանադրական ինստիտուտները ռադիկալ փոփոխությունների են ենթարկվում և մենք նոր հայեցակարգի հետ գործ ունենք, այս դեպքում մշակվում է նոր փաստաթուղթ և գործ ունենք նոր սահմանադրության հետ։ Հայաստանի արտգործնախարարը ասում է, Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց սահմանադրություններում իրավական խնդիր տեսել են ու ներկայացրել։ Բերեք սա էլ բացատրեք, ինչ է սա նշանակում։ Ինձ համար անկեղծ ասած դժվար է սա մեկնաբանելը, նախ սահմանադրությունները սրանք գաղափարախոսական նաև փաստաթղթեր են, և դրանք ազգային ինքնություն նկատագիր արտացոլող փաստաթղթեր են, և այս պայմաններում չեմ կարծում, որ սահմանադրության ընդունումը պետք է երկրի սահմաններից դուրս որոշվի, այստեղ անգամ միջամտության խնդիր եմ տեսնում ներքին գործերին, սահմանադրությունների առնչությամբ մենք մասնագիտական կարծիքներ ստանում ենք, հատկապես Եվրոպայի խորհրդի շրջանակներում, այստեղ կա Վենետիկի հանձնաժողով, բայց դրանք գնահատվում են դեմոկրատական արժեքների և մարդու իրավունքների տեսանկյունից, ինչ վերաբերվում է գաղափարախոսական հենքին, ինքնության
ապագային եւ համաժողովրդական կոնսենսուսով տվյալ ազգի զարգացման ուղուն, սա կարծում եմ բացառապես ներքին խնդիր է եւ այս հարցերը կանխորոշողը պետք է լինի բացառապես հայ ժողովուրդը եւ ինձ համար անթույլատրելի է նման ձևակերպումը, որ ադրբեջանական կողմը պետք է գնահատի Հայաստանի Հանրապետության սահմանադրության խութերը։ Այսինքն դուք էլ եք ենթադրում, որ սահմանադրության փոփոխությունը բանակցային օրակարգի հարց է, հա՞։ Կարծում եմ, այո, բայց սա անթույլատրելի է։ Այստեղ ես Հայաստանի Հանրապետության սուվերեն իրավունքների խախտման հարց եմ տեսնում եւ կարծում եմ, որ սահմանադրության փոփոխություններ պետք է դառնային այս բանակցային գործընթացի մաս։ Իհարկե այստեղ մի տար կա, որ բանակցությունների ընթացքում Հայաստանը կարող է այնպիսի զիջումների գնալ, որոնք արգելված են սահմանադրությամբ, եւ այդ զիջումների կենսագործումը հակասահմանադրական իրավիճակի հանգեցնի, սակայն իմ գնահատմամբ նման պարագայում ոչ թե պետք է սահմանադրությունները փոխվեն, այլ նման լուծումները պետք է արգելափակվեն։ Սահմանադրությունը այս առումով կարևոր հակակշիռ ստեղծող իրավաքաղաքական փաստաթուղթ է։ Սիրանուշ, եւ վերջինը, Հայաստանը վավերացրեց Հռոմի ստատուտը։ Հիմա մենք ինչ իրականության մեջ ենք ապրում։ Ըստ էության, այս ստատուտի վավերացումը էական փոփոխություններ չի մցրել, սակայն սա կարծում եմ այս պահին օրինաչափ է, հաշվի առնելով, որ ստատուտը գործարկելու տեսանկյունից պետք է որոշակի զարգացումներ լինեն։ Սա ընդամենը հնարավորություն է, սակայն այս հնարավորությունը ինչքան կօգտագործվի, կարծում եմ պետք է նայենք, գնահատենք քայլերը։ Ինչպես գիտեք, ստատուտի վավերացումը հնարավորություն է տալիս, որ անդամ պետությունները իրավիճակը հղեն դատարանին, և որպես հղող կողմ կարող է լինել Հայաստանի Հանրապետությունը, սակայն սա գերքաղաքականացված հարց կլինի, և մենք չգիտենք, թե ինչպես կդիրքավորվեն Հայաստանի իշխանությունները։ Վստահ եմ, որ ցանկացած քայլ, որը ուղված կլինի ստատուտի գործարկմանը, գերքաղաքական է և անխուսափելիորեն ազդելու է հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքի վրա, և մյուս կողմից նմանատիպ հնարավորություններ ունեն իրավապաշտպանները, սակայն դատախազին փաստեր ներկայացնելը ենթադրում է լուրջ նախապատրաստական աշխատանք։ Ես կարող եմ նշել, որ կան տարաբնույթ կառույցներ, որոնք համագործակցում են և նախապատրաստում են պատերազմական հանցագործությունների վերաբերյալ տեղեկությունների և ապացույցների ներկայացում միջազգային քրեական դատարանին։ Իհարկե դատախազին ներկայացնելը ինքնին չի ենթադրում քննության իրականացում, այստեղ հայեցողական լիազորություններ ունի դատախազը, և եթե մենք կարողանանք այս հայեցողական շեմերը հաղթահարենք, նոր հնարավոր կլինի Հայաստանի սուվերեն տարածքում Ադրբեջանի կողմից կատարված հանցագործությունների քննությունը և բացահայտումը։ Կարծում եմ պետք է սպասել, մինչև այս փաստահավաք գործունեության արդյունքները ամփոփվեն, որից հետո նախաձեռնողականության դեպքում պետք է տեսնենք, թե ինչպես է արձագանքում դատարանը Հայաստանում տեղի ունեցած իրադարձություններին։ Այսինքն ձեր ասածից կարելի է անել հետևյալ եզրակացությունը, որ այդ գործիքի կիրառությունը բացառապես կախված է գործող իշխանության ցանկությունից։ Մեծապես կախված է, եթե իշխանությունները չգործեն և գործեն միայն իրավապաշտպանները, ապա գործընթացը ավելի բարդ և դժվար հաղթահարելի կլինի, և այս գործընթացում քաղաքական աջակցությունը ևս շատ կարևոր է, օրինակ նույն ուկրաինական դեպքերով չմոռանանք, որ շուրջ 40 պետություններ, որոնք վավերացրել էին ստատուտը,
դիմեցին դատարանին եւ սա էապես փոխում է այն իրողությունը, որի շրջանակում գործում է միջազգային քրեական դատարանը։ Կարծում եմ, առանց քաղաքական աջակցությամբ, միայն իրավական փաստարկներով կամ ապացույցներով հնարավոր չէ գործի դնել միջազգային քրեական դատարանը։